շատ կարևոր իրողություններ տեղի ունեցան ախալքալակի շրջանի հովության համար, եւ մեր հովության տարածքում երկու գործող եկեղեցիներ ավելացան, սա շատ կարևոր նշանակալի իրադարձություն էր։ Ընդհանուր առումով մենք ուրախալի եւ նշանակալի ձեռքբերում ենք տեսնում այն, որ եկեղեցիներ են վերակառուցվում են, վերաբացվում ու վերաոցվում են, եւ սրա հետ մեկտեղ աշխուժանում է ժողովրդի հոգեվոր կյանքը։ Հասարակ մի օրինակ պիտի բերեմ, հա, տեսեք, Դադեշում 100 տարի գրեթե գյուղի մեջ պսակադրության չէին արժանացել նորապսակները։ Շատ անգամ գուցե վերջին տարիներին գալիս էին ախալքալակի Սուրբ Խաչի եկեղեցի, բայց դրանից առաջ նույնիսկ դա էլ չէր լինում, և պարզապես քաղաքացիական ամուսնություն էր տեղի ունենում, իսկ այժմ լինում է մեր ազգին վահել գեղեցիկ աստվածահաջող եկեղեցական պսակի Սուրբ Խորհուրդը, և դա արդեն կատարվում է գյուղի մեջ, ինչը ուրախալի է և ժողովրդի համար, և մեր եկեղեցու համար, մեր բոլորի համար, և այս տարի արդեն մենք երկու պսակադրություն ենք կատարել, բազմաթիվ մկրտություններ Սուրբ Աստվածածին եկեղեցում, և արդեն նաև նախատեսվում է մի քանի պսակադրություն ևս այս տարվա մեջ կատարել այնտեղ, ինչը հրաշալի է ուղղակի։ 21-րդ դարը ինքնին բերում է բազմաթիվ մարտահրավերներ կապված հավատքի հետ, և հավատքի լճացում ենք տեսնում շատ բոլոր վայրերում, երիտասարդների մոտ։ Մի տեսակ անցումային շրջան ենք հիմա ապրում, կոմունիստական շրջանի անհավատությունը ավագ սերնդի մոտ կարծես սկսում է թոթապել, և նոր սերնդի մոտ հավատքի ծիլեր են, բայց դրան զուգահեռ գալիս է 21-րդ դարի բոլոր մարդահրավերները հավատքի դեմ։ Հիմա մենք տեսնում ենք, որ շատ անգամ հավատքի կյանքը կարող է չհուզել մեր երիտասարդությանը, կարող են կալ մասնակից լինել նույնիսկ եկեղեցական արարողություններին, բայց մի տեսակ ընդհանուր դրսևորում է, որ պետք է մասնակից լինեն ավանդաբար եկած արարողությանը, բայց հոգևոր բուրըն կյանք չեն ապրում։ Մենք դադարում ենք ապրել այն ժամանակ, երբ որ չունենք ակնկալիք, նպատակ, երազանք, և ինչպես բոլոր աշխարի բոլոր եկեղեցիները իրենց բոլոր հոգևոր հովիվները, այդպես էլ մենք, հա, մեր ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցում և մեր հովության տակ գտնվող, հա, արդեն գործող եկեղեցիներում իհարկե ակնկալիք ունենք, որ մեր ժողովրդի մոտ հավատքի դրսևորումները պետք է ավելի լայն լինեն, ընդարձակ լինեն, քրիստոսանվեր, կյանքի կանչել, հրավիրել յուրաքանչյուր հայորդ, յուրաքանչյուր հավատավոր անձի։ Քրիստոնեության հիմնակարերից է ներելը տերունական աղոթքը, որ մենք աղոթում ենք շատ գեղեցիկ ձևով, մեր Տեր Հիսուս Քրիստոս սովորեցնում է, որ Աստված շատ կարևոր պայման է տնում մեր առջև, մենք պետք է ներենք, որպեսզի աստուծներում ունենանք։ Տերունական աղոթքի մեջ մենք այսպես էլ ասում ենք, հա, թող Աստված ների մեզ մեր մեղքերը, ինչպես մենք ենք ներում մյուսներին, շատ գեղեցիկ պայման է, եթե չենք ներում, չենք կարող ակնկալել Տիրոջից ներում, ուրեմն այս պայմանին ենք ենթակա, և ներելը սիրո դրսևորումներից մեկն է։ Հիաստափում ենք նրա համար, որովհետև ակնկալում ենք դիմացինից կյանքից այն, ինչ որ մենք ենք պատկերացնում, բայց պետք է իրողությանը ստապ նայենք և չհիաստափվենք ճիշտ գնահատելով իրավիճակը։ Մենք շատ անգամ դիմացինից պահանջում ենք այն, ինչ որ մենք ենք ակնկալում, բայց այն ինչին, որ դիմացինը պատրաստ չէ, պետք է դիմացինին ընդունենք այնքան, ինչքան որ ինքը իր էության մեջ կա, այդպիսին է Տիրոջից ստեղծված, և այդպես պետք է ընկալենք, որպեսզի չհիաստափվենք։ Միայն Հիսուս Քրիստոսով
Եվ Աստծո մխիթարիչ Սուրբ Հոգով, որովհետև Աստված մխիթարող հոգի է։ Եթե մենք չունենք մեր կյանքում, մեր սրդի մեջ հույսը առ Աստված, ուրեմն մենք ոչ մի բանով չենք կարող մխիթարվել։ Այս աշխարհի վրա չկա այնքան մխիթարող մի ուրիշ իրողություն կամ զորություն, ինչքան որ Աստծուց է գալիս։ Անձնական բոլոր հաջողությունները կարող ենք մաղթել. Ընտանեկան, երջանկություն, առողջություն, բարգավաճում, ֆինանսական, այս ամեն ինչը մաղթում ենք, բայց սրանք անձանցյալներ են։ Կարևորը պիտի մաղթենք, որ գտնենք Տիրոջը և ամուր բռնենք Տիրոջ փեշերից, և տեսեք, առաքյալները ամեն ինչ թողեցին՝ տուն, ընտանիք, հարստություն, բայց հետևեցին Հիսուսին։ Ինչի համար? Հիմար մարդիկ չէին, իմաստուն էին, որովհետև Հիսուսին հետևելով հավիտենական կյանքը կտան։ Եվ եկեղեցիներում տեսնում ենք բոլոր եկեղեցում առաքյալների պատկերները, սրբապատկերը, ինչի համար? Երկնային իշխաններ են, ամեն ինչ ունեն, Տիրոջն ունեն։ 2018-ը թող լինի մեր համար Տիրոջը գտնելու տարի, սա իմ աղթ